Ֆրանսիացի պատգամավորների հետ հանդիպման նպատակներ ցույց տալ կոնկրետ օրինակներով այն վայրակությունները, դաժանությունները, որ կատարում են Ադրբեջանի զինված ուժերը, այն ցույց տալ massական ավերածությունները եւ ի վերջո նրանց ներկայացնել այդ մեր հետեւության հիմնավորվածությունը առ այն, որ նրանց ադրբեջանական զինված ուժերի նպատակն է էթնիկ զտումները, որ իրականացում է ահաբեկչական մեթոդներով։ Ես իմ ափսոսանքը հայտնեցի, որ նրանք չեն կարողացել այցելել Արցախ եւ կարծում եմ մենք պայմանավորվեցինք, որ ամեն դեպքում եւ նրանց մեջ կային նաեւ մարդու իրավունքների կազմակերպությունների անդամներ, որ առաջիկայում մենք հնարավորություն կունենանք այդ կազմակերպել նրանց այցերը Արցախ, որովհետեւ հիմա ամենակարևոր նպատակն է մեր միջազգային փորձագետների, գործընկերների այցերը Արցախ, որով մենք կարողանանք նաեւ պայքարել Ադրբեջանի այն դատապարտելի քաղաքականության դեմ, որով փորձում են մեկուսացնել, աշխարհից թաքցնել այն վարագությունները, որ իրենք կատարում են։ Մենք հակառակը պետք է ցույց տանք եւ դրանով ճնշումների միջոցով նաեւ պարտադրենք, ստիպենք, որպեսզի անհապաղ դադարեցվեն այս բոլոր տեղ ունեցող դաժանությունները։